ակնարկում նշում է սահմանադրության օրը, նախ որ վաղը շնորհավորում եմ բոլորիս, բան ու այդպես ենք թե ներկայացնեիք մեր օրերում, հա, մեր սահմանադրությունը որքանով է պաշտպանում քաղաքացիների իրավունքը, եւ արդյոք կարող ենք այսօր օրը տոն համարել, քանի որ պաշտպանված է մեր սահմանադրությունը։ Շնորհակալություն։ Ես նույնպես ուզում եմ բոլորին շնորհավորել սահմանադրության օրվա պատվաստանը, պաստոնի արդիվ, եւ շնորհակալություն հենց հարցադրումը շատ ճիշտ սկսելուց, ինչու է սահմանադրության ընդունման օրը համարվում տոն եւ արդյոք այն կարելի է համարել տոն։ Իհարկե, եթե մենք վերցնենք մեր բնակչության, մեր հասարակության այսօրվա սոցիալական լարված իրավիճակում, այս անմխիթար վիճակում գտնվելու հանգամանքը, բնականաբար շատերի մոտ թերահավատություն կարող է առաջանալ սահմանադրության որպես տոնի ընկալման առումով, բայց մի հանգամանք պետք է ուշադրության արժանացնենք, որ սահմանադրություն կոչված երևույթը դա մարդկության պատմության մեջ կարելի է դասել այն հայտնագործությունների թվին, որոնք էապես փոխել են մարդկության կյանքի որակը։ Եվ այս առումով, եթե լոկալ տեղական մակարդակով ենք մոտենում, ապա սահմանադրությունը դա պետականության կերտման ամենաիդեալական եւ հզոր միջոցն է, իսկ գլոբալ մասշտաբով, եթե մենք վերցնում ենք սահմանադրությունը, դա քաղաքակրթության, համաշխարհային քաղաքակրթության կերտման ամենամեծ միջոցն է համարվում, քանզի այս առումով սահմանադրությունը, որպես նորից եմ փոխում, մարդկության կյանքը էապես փոխող երևույթ, սահմանադրության ընդունման տոնը օրը հիարի աշխարհի բոլոր երկրներում էլ համարվում է տոն։ Եվ այս կապակցությամբ առաջին հերթին ես ուզում եմ շնորհավորել մեր հասարակությանը, մեր ժողովրդին, քանի որ սահմանադրությունը դա ժողովրդի սեփականությունն է, այլ ոչ թե իշխանության նոր։ Երկրորդ հերթին ուզում եմ շնորհավորել պետական այրերին սահմանադրության ընդունման տոնի կապակցությամբ։ Ինչ վերաբերում է սահմանադրության մարդու իրավունքների պաշտպանվածությանը, ապա այս խնդրին, այս հարցի պատասխանը հետևյալ կերպ։ Մարդու իրավունքների պաշտպանությունը, որպեսզի պատկերացնենք, դա պետք է մենք դիտարկենք երեք մակարդակով։ Առաջինը գաղափարական առումով, այսինքն սահմանադրական դրույթներով որքանով է դա պաշտպանված, այսինքն որքանով է սահմանադրությունը համապատասխանում մարդ արարածի բնույթի նեյությանը։ Երկրորդ մակարդակը ֆունկցիոնալ առումով, իրավական համակարգի մակարդակով, ինչպիսին է մարդու իրավունքների պաշտպանությունը, եւ երրորդը օպերացիոն իրավակիրար պրակտիկայում, ինչպիսին է մարդու իրավունքների պաշտպանության խնդիրը։ Եվ այս տեսակետից, եթե առաջին մակարդակը սահմանադրական ապահովված չլինի, ապա այն երկուսը, որքան էլ մենք փորձենք ձերբազատվել ոտնահարումներից, չի լինի, ապահովել հնարավոր չի լինի մարդու իրավունքների պաշտպանությունը։ Եվ այս տեսակետից սահմանադրության ֆենոմենը բավականին խորը եւ բարդ երևույթ է, որովհետեւ տեսեք, հարգելիներս, եթե հիմա ես ձեզ հարցնեմ սահմանադրության մեջ, մեր նոր ընդունված սահմանադրության մեջ մարդու իրավունքների վերաբերյալ ինչ կա գրված, առաջին հերթին մատնանշելու եք սահմանադրության երկրորդ եւ երրորդ գլուխները, չէ՞, որում ամրագրված են մարդու իրավունքները։ Սակայն միամտություն կլինի ապավիններ միայն սահմանադրության մեջ այս երկու գլուխներին, թե որքանով են ճիշտ կամ սխալ ձևակերպված այս կամ իրավունքը կամ ազատությունը, եւ որքանով են առկա դրանց պաշտպանության իրավական կառուցակարգերը։ Սահմանադրությունը դա համալիր բարդ երևույթ է, որը բաղկացած է 4 հիմնական ենթասահմանադրություններից, ենթահամակարգերից, դրանք են քաղաքական համակարգը, տնտեսական համակարգը, սոցիալական եւ հոգեվոր մշակութային եւ էթնո նույնականացման համակարգը։ Եվ ուշադրություն դարձրեք, հարգելիներս, այս 4 համակարգերը խիստ փոխկապակցված են միմյանց հետ, եւ այս ամբողջության շղթայի խաթարումը կարող է հանգեցնել մարդու իրավունքների խախտում։ Բերեմ մի պարզ օրինակ։ Եթե սահմանադրությամբ տնտեսական համակարգը չի ամրագրվում իր իրական էությամբ,
ապա դա անմիջականորեն հանգեցնում է մարդու իրավունքների խախտման, որտեղ տնտեսություն կոչված երևույթը կոչված է ծառայելու մարդուն, ճիշտ է։ Հիմա մեր հասարակության մեջ ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ մեր հասարակությունը սոցիալական առումով ծայր աստիճան բևեռացված է, այսինքն ունենք ծայր աստիճան հարուստներ, շատ քիչ խաղը, և ծայր աստիճան աշխատներ։ Եվ եթե փորձենք սահմանադրական ախտորոշում իրականացնել, դիագնոստիկա, սահմանադրության հետ որ դրույթը խախտվեց, որ հասարակության մի մասը դարձավ ծայր աստիճան հարուստ, մի մասը դարձավ ծայր աստիճան աղքատ, ապա մենք չենք գտնի սահմանադրության որևէ դրույթ, որով հարուստները կամ աղքատները ոտնահարել կամ թերացելան։ Բնականաբար հետևում է, որ եթե տնտեսական համակարգը սահմանադրության ամբողջական ամրագրում չունի, այսինքն հարստության կուտակման, մշտադիտարկման կառուցակարգեր չկան սահմանադրության, ապա այդ տնտեսությունը չի կարող ծառայել ամբողջ հասարակությանը։ Միջդեռ, որից եմ կրկնում, տնտեսության գործառնական առաքելությունը յուրաքանչյուր մարդու կյանքի և երջանկության իրավունքի ապահովումն է։ Բայց ունենք շատ լավ սահմանադրություն ժողովրդավարական, բայց ունենք երջանիկ հարուստներ և ուժբախ աշխատանքներ։ Այնպես որ սահմանադրությունը չի կարելի դիտարկել միայն երկրորդ-երրորդ գլուխներում մարդու իրավունքների ամրագրման տեսանկյունից, թե որքանով են դրանք ամրագրված կամ ոչ։ Եվ այս կապակցությամբ տեսեք, որքան է պետության իշխանությունները դրսևորեն բարի կամք, դրսևորեն հայրենասիրություն, որքան է մեր զինվորները, մեր զավակները անձնվիրաբար պաշտպանեն մեր երկրի սահմանները, ուշադրություն դարձրեք։ Դարձած շեշտը դնում եմ սոցիալական այս վիճակի վրա հասարակության։ Ես սահմանադրությունը երրորդ հոդվածը ամրագրում է, որ Հայաստանի Հանրապետությունում մարդը համարվում է բարձրագույն արժեք, և արժանապատվությունը համարվում է նրա իրավունքների և ազատությունների անխախտելի հիմքը։ Կարծում եմ, սոցիալական անմխիթար վիճակում գտնվող հասարակության համար այս հոդվածը մշտապես ոտնահարվում է, մարդը որպես բարձրագույն արժեք, որովհետև եթե մարդը համարվում է բարձրագույն արժեք, ապա նա պետք է արժանավայել կյանքով ապրի պետության մեջ։ Եվ այս տեսակետից ես ձեզ ուզում եմ մի մեջբերում անել Շվեյցարիայի սահմանադրության ներածությունից, ընդ որում ուշադրություն դարձրեք, սահմանադրության ամենակարևորագույն ելակետային դրույթները ամրագրվում են հենց սահմանադրության ներածության մեջ։ Եվ եթե համեմատականներ անցկացնենք, տեսեք, օրինակ մեզ մոտ, չեմ ուզում նշեմացնել մեր սահմանադրության ներածության դերը, տեսեք, գեղեցիկ ձևակերպումներ են, հիմք ընդունելով ազատասեր նախնիների պատգամները, անկախության հռչակագրում ամրագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքները և այլն, բայց օրինակ ես չգիտեմ, որոնք են մեր հայոց պետականության այդ հիմնարար սկզբունքները, որոնցով մենք պետք է առաջնորդենք, որտեղ են դրանք ձևակերպված։ Իսկ Շվեյցարիայի սահմանադրությունը ինչ է ասում իր ներածության մեջ։ Նախ սկսում է անուն ամենազոր Աստծու, շվեյցարական ժողովուրդը զգալով իր պատասխանատվությունը արարման առջև։ Եվ ամենակարևոր նշումը սահմանադրության մեջ, որի վրա խարստվում է ամբողջ սահմանադրությունը, որ հենց ներածության մեջ ազգի հզորությունը չափվում է թույլերի բարեկեցությամբ։ Ազգի հզորությունը չափվում է թույլերի բարեկեցությամբ։ Սա է շվեյցարական սահմանադրության և պետականության անկյունաքարը։ Սա նույնպես մենք պետք է ընկալենք, որ մեր ազգի հզորությունը միայն կարող է չափվել թույլերի բարեկեցությամբ։ Եթե հասարակությունը բարեկեցիկ չէ, բնականաբար այս բարեկեցության վիճակից բխում են մնացած բոլոր իրավունքների և ազատությունների իրականացումը։ Հիմա եթե մենք վերցնենք առաջին հայացքից, ոչ սահմանադրությունն է մեղավոր, ոչ էլ պետությունն է մեղավոր, ասենք մարդը ունի բժշկական օգնության իրավունք, մարդը ունի բարձրագույն կրթության իրավունք, ասենք նա տաղանդավոր լինելով ամենաբարձր բալերով ընդունվել է, բայց ուսման վարձը վճարելու հնարավորություն չունի, և կրթության իրավունքը նրա համար դառնում է ոչ մատչելի կամ
բժշկական օգնություն ստանալու իրավունքը դառնում է ոչ մատչելի։ Առաջին հայացքից թվում է, թե ոչ սահմանադրությունն է այստեղ մեղավոր, ոչ էլ պետությունն է մեղավոր, բայց նույնիսկ կերպում տեսեք գաղափարական առումով, եթե սահմանադրությունը դներ այս խնդիրը, որ հզորության չափանիշ, եթե ազգը ուզում է լինել հզոր, ապա առաջին հերթին պետք է ապահովի թույլերի բարեկեցությունը։ Բնականաբար այս գաղափարական հիմքի վրա միանգամայն տնտեսական համակարգն էլ այլ կլիներ և մնացած սրանից փոխվող երևույթները։ Իհարկե, հարգելիները, սահմանադրության և մարդու իրավունքների պաշտպանության մասին կարելի է խոսել անվերջ։ Այդ պատճառով ես կընտրեի, եթե ձեզ հետաքրքրող հարցեր կան, միանգամից ձեր հարցերին պատասխանեմ։